Bana var komedi yazdığı bakçılmam. İlakum yazneri. Bu aşkarım yazneri gir havası pavar lalışit. Barev Sergey, barev Narek. Eşkarlin hedi berekten şilin. Սիրելի հայություն, դուք դիտում եք Arm Comedy-ն։ Այսօրվանի մեջ դիտեք։ Այսքան կարճ։ Դե հերիք ամեն անգամ ժամերով ողջունում ենք։ Սյո, քրտ, սկսում ենք։ Երկու բան գոնե ասենք։ Մենք ողջունում ենք Արտաշատն ու Վեդին։ Ու առաջարկում ենք դիտել։ Մեկը շատ կարճ է։ Արդեն երկարացնում ենք։ Երևանում բացվեցին հոմեմենթմենական խաղերը։ Հենրիխ Մխիթարյանի նկարը Ջուլիա Ռոբերտսի հետ։ Ով է ծածանում հայկական դրոշը հրապարակում։ Թեժացել են Թուրքիայի և Գերմանիայի հարաբերությունները։ Անփոփում ենք տարվա լավագույն մունացները։ Եվ այսպես շարունակում է Arm Comedy-ի վերջին շաբաթը։ Ժամանակը քիչ է, իսկ լուրերը ընդհանրապես չկան լուրեր։ Կան, բարեբախտաբար, իհարկե այսօրին Երևանում բացվեց հայ մարմնակրթության ընդհանուր միության 10-րդ հոբելյանական հանդեսը, իսկ դա նշանակում է խին ուրախություն Երևանի կենտրոնում։ Հայ մարմնամարզիկներն ու մարմնամարզուհիները հենց հիմա ձեր եթերում։ Ուր են, ուր են։ Ռոպեներ անց նրանք մուտք կգործեն հանրապետության հրապարակ, հպարտ ծածանելով իրենց երկրների դրոշները։ Այո, եկեք ու ծածանեք, ծածանեք ու ծածանեք, եւ թող ոչ մի դրոշ չմնա անծածան։ Իդեպ հայ մարզիկները կոչվում են հոմենետմեն, չշփոթել Բեթմենի հետ, եւ իրենք իրենց հետ նաեւ բերել են հայ սկաուտներ։ Թող հայ սկաուտներն էլ ծածանեն դրոշներ։ Իրենք թմբուկներ են ծածանում։ Թեկուզ ծածանեք դրանք։ Հայեր! Բա դրոշները ինչի չեն ծածանում։ Հեսա կծածանեն։ Թող շուտ ծածանեն դրոշը, ինքն իրան չի ծածանվի։ Բայց դրոշը ինքն իրան էլ է ծածանվում։ Ես կուզենայի, որ իրանք ծածանեն։ Այս ուրիշ։ Դե բարի։ Իսկ այժմ մշակութային լուրեր։ Ինչ Ինչքան մշակութային։ Ֆիլհարմոնիկա եզրափակում է տարին։ Չէ։ Պուչինի Բոհեմով։ Չէ, այո, միայն ոչ Պուչինի։ Պուչինի։ Ընդամենը մի քանի օր եւ Արամ Խաչատրյան համերգասրահում կտիրի բոհեմական շունչն ու երաժշտությունը։ Ֆիլհարմոնիկ նվագախումբն ամփոփում է 2016-17 համերգաշրջանը։ Դիրիժորը շատ ավելի ջիգերով է ծածանում փայտիկը, քան որոշ հոմերեթմեններ իրենց դրոշները, որովհետև դիրիժորը եզրափակում է տարի ժտունակ։ Չէ, չէ։ Հանգիստ, Պուչինի Բոհեմով, բայց կարող է լավ չստացվի։ Մեզ մոտ շատ լավ Բոհեմ պիտի ստացվի։ Լավ, այ հիմա հանգստացա մի քիչ։ Իսկ բարիտոն կա։ Հա, էլի բարիտոն կա, մատնակաշ կարա լինի։ Ուրիշ բարիտոն, ոբշե դու ինձ թվում է բատոնի հետ էս խառնում։ Իմոտ կա, այդ պահի մոտ կա, ոբշե։ Բոհեմը հայ եւ արտասահմանցի արվեստագետների համատեղ աշխատանքը կլինի բեմում։ Իտալացի բարիտոն Ջամպիերո Ռուջերին երկրորդ անգամ կերքի հայաստանյան բեմում, առաջին անգամ Մարսելի դերում։ Սա երկրորդ համագործակցությունն է, հուսով եմ կլինի նաև երրորդը, արդեն խոսել ենք մայստրոյի հետ։ Դե վերջ, անցանք գործի։ Իսկ քանի ֆիլհարմոնիկը պատրաստվում է, կան ուժեր, որոնք չեն պատրաստվում։ Գիտես, բայց ճիշտ կլինի երաժշտական թեման ինչ-որ երաժիշտ լիներ, գոնե մեզանից մեկը, որ վարեր երաժշտականը։ Օրինակ քո տեղը։ Եվ այսպես, թմբկահարները շարունակում են ողողել հրապարակը։ Նարեկ, ինչ ես նայում, գործ արա։ Հա, դե ոնց ասեցիր, ողողում են հրապարակը։ Ահա եւ վերջ, նրանք ողողեցին հրապարակը։ Իսկ չես հավատա նոր ինչ եղավ։ Ինչ եղավ։ Սոֆի Մխայանն էր քո փոխարեն վարում հաղորդումը։ Սոֆին լուրջ։ Արարոտ մի օր հանդիպեցինք,
Ու բացեցինք մեր սիրո նոր գրվող էջը, որը անդերճա, մեր ճանապարները խաչվեցին, ու նետեցին մեր սիրո օվկյանոսի մեջ, որը չունի վերջ. Սխալ ես երկում, Սերգեյ ջան. Հանգստացի, ես այստեղ եմ, կոպեմ քեզ. Մեկ, երկու, երեք, արևիներ քո, օ, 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 տուրիսեր քո, օ, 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 անսամա երկինքը ու սիրո քո գիրքը, ինձ բերում է գիրքը քո, օ, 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 ինչ եղավ, էլի դու, սո Սոֆին, ինչ եղավ, ուրա Սոֆին, Սոֆին գնաց, բայց խոստացավ վերադառնալ, եթե իհարկե դու խոստանաս իրա երկերը երբեք, երբեք, չի, խնդրեց երկու անգամ ասեմ, երբեք, երբեք չի երկես. Իսկ սիմֆոնիկ նվագախումբը ինչ է ասում, ինչ հետաքրքիր դեմքեր ներգրավել այս անգամ սիմֆոնիկ ենք։ Այս տարի կրկին Երևանում կրկին Միմի բայց նորովի։ Կարծես առաջին անգամ եմ նորից երգում, կարծես մի նոր պրեմիերա է։ Վազգեն Գազարյանը նույնպես Գերմանիայից է երկարատև դաթարից հետո առաջին բեմելն է Երևանում։ Բոհեմյան դերի առաջարկը միանգամից է ընդունել։ Նանին ասեց, բայց ինչի՞ չես ուզում Վազգենին փորձես։ Ասում եմ, բայց ոչ չեմ ուզում ասում եմ, ես Վազգենին, իհարկե ուզում եմ ասում եմ, ու միանգամից զանգեցինք Վազգենին։ Ոչ չեմ ուզում Վազգեն, Վազգենին ես գլխանց էի առաջարկում, գլխանց! Զանգում ասում եմ Կոլին, Բոհեմ, Բոհեմն էլ ճիշտ ասած երգել եմ 2011 թվին վերջի անգամ, Մայստոնը որ ասեց հիշում ես, ասի իհարկե հիշում եմ, բայց չէի հիշում ճիշտ ասած։ Այսինքն խափեությամբ տիրացավ դերին։ Վայ, Վազգեն, Վազգեն։ Սոֆի, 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 ինչ ասանում։ Արևիներ քո, օ, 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 տուրին սերը քո, օ, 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 անսամա երկինքը եւ սիրո գիրքը։ Օ, օ, ինձ բերում է գիրքը քո, օ, օ։ Ընդամենը մեկ օր եւ Վազգենը վերհիշեց ամեն ինչ։ Այս տարվա Բոհեմը տարբեր է ոչ միայն կազմով, այլև հագուստով։ Երևանում են Փարիզյան նորաձևության տներում հայտնի Թարլոյան եղբայրները։ Սա լինելու է իսկական Բոհեմ։ Ուխ, ուխ, ուխ։ Դե չեղավ, կարողա գիտես ուրիշ գործ չունեմ անելու։ Սիրտի ուղղակի ուզում եմ հասկանալ, Սերգեյի մոտ երաշտական առումով մի բան ստացվում է, հույս կա։ Ինչպես գիտես, հույսը վերջում է մահանում։ Այո։ Ուղղակի հիմա վերջն է։ Բայց ուզում ես իրան միասը դրա մասին։ Իսկ այժմ վերադառնանք հրապարակ, որտեղ պատրաստվում են նոր թափով ծածանել դրոշներ։ Ինչ ես է թեմային վերադառնում։ Նրանց մարդիկ 40 աստիճանի տակ դրոշ են ծածանում։ Այն են մարդիկ չէ, հոմենեցմեններ, հոմենեցմեններ հավաքվել բաներ ու դու ասում ես չէ։ Այստեղ հայրենիքում Հանրապետության հրապարակում հպարտ ծածանելու եւ ազդարելու որ մոտ է մրցախաղերի բացման արարողության մեկնարկը։ Քանի որ այժմ հրապարակ են մուտք գործում մեզ համար 4 կարևորագույն դրոշները։ Հայեր! Շնորհավոր մարմնակրթական խաղերի բոլոր մասնակիցներին, բոլոր հոմենեթմեններին եւ հոմենեթմեննուհիներին մաղթում ենք բարի ժամանց։ Մնացեք հոմենեթմենների հետ։ Այդ եպ սիմֆոնիայից խոսացինք, կարևորը չասինք։ Ինչը։ Ռուկի վերխի համերգը, ոնց որ թե սովորականիպես չի լնում։ Չէ, Նարեկ, չէ։ Ահա, չէ, չէ, չի գալիս Սիրոժան։ Բա ով է երկելու, պրասիրոգու, պահազա բիլը տի։ Նե, քանի որ մենակ մի տոմսեր վաճարվել ու դու էիր, ինձ թվում է դու։ Պրալյոշկու վսե տվայի միջտի, պրասիրոգու պահազա բիլը տի։ Ոնց որ fast forward արեցի, պրասիրոգու պահազա բիլը տի։ Потому что есть Алёшка у тебя, об Алёшке думаешь ты зря, об Алёшке все твои мечты, а про Серёгу позабыла ты! Շատ հակիրճ լուր. Հենրիխ Մխիթարյանը լուսանկարվել է Ջուլիա Ռոբերտսի հետ։ Իդեպ արդեն լրիվ ժամանակն է ասել Ջուլիա Ռոբերտսն է նկարվել Հենրիխ Մխիթարյանի հետ։ Այդ ինձ ավելի շատ դուր եկավ։ Դե դիտենք։ Վերջ, հա, մի տեսա քիչ էր։ Զգուշացեցի, կարճ լուր ասա։ Դե բայց մի քիչ կոնտեքստ է ուզում, նարես։ Մրտիշ կոնտեքստ, հենա նկարվել է Ջուլ Ռոբերտսի հետ ու հակառակը։ Շատ անալի է հնչում լուրը։ Աղ ես ուզում։ Հա, ու կոնտեքստ։ Երեկո էր, Մխիթարյանը մաներ գալիս Լոնդոնի Notting Hill թաղամասով, մեկ էլ հերվում տեսավ մի հատ սիրունիկ աղջիկ։ Ասես ձեր դեմքը ծանոթա, դուք Էրին Բրոգովիչն եք, նա ասես չէ, ես Ջուլիան եմ, հենոն հրավիրեց նրան միստիկ պիցա ուտելու, բայց նա ասես չէ, ես ուշանում եմ լավագույն ընկերոջ հարսանիքից, ժամը քանիսն է, օշնի 11-ը,
Հա, դե ուրեմն ոչ էլ կգնա, միևնույնը հարսնացում փախած դեմք է։ Ուտենց նկարվեցին ու գնացին պողպատե մագնոլիաները ջրելու։ Էս էլ քեզ կոնտեքստ։ Կարո՞ղ է տակություն ունես։ Հա, մի քիչ կոնդիցիոներ եք տակ։ Շարունակում են խայտառակ ձևի վատանալ Գերմանիա-Թուրքիա հարաբերությունները։ Ու սա կարող է լինել այն դեպքը, երբ հայը կողքից նայում ուրախանում է, բայց մենք դրանից վեր ենք, մենք ուղղակի բոլոր մանրամասներով կպատմենք, թե ինչ կարքի է մարել Գերմանա-Թուրքական սերը։ Թուրք-գերմանական դիվանագիտական սկանդալը շարունակում է խորանալ։ Բեռլինն այսօր հայտարարեց, թե իթիվս այլ սահմանափակումների վերանայում է նաև Անկարային զենք զինամթերք մատակարարելու հարցը։ Ո՞վ գերմանացիք թուրքերի զենք են վաճառում։ Հələ դες մի զարմացի բիզնեսը հա կվաճառեն։ Բիզնես հոգնություն չեն տալիս։ Ավելին կանցլեր Անգելա Մերկելի աշխատակազմի ղեկավար Փիթեր Ալտմայերը հրապարակավ հաստատեց, որ Բեռլինը համոզում է Եվրամիության մյուս անդամներին սառեցնել Թուրքիային տրամադրվող շուրջ 4.5 միլիարդ եվրոյի աջակցությունը։ 4.5 միլիարդ։ Ոնց էր հիմա դու զարմացար, հա։ Դե ես ինչ մնա, որ այդ կարգի Եվրոպայի վզին նստած էին։ Ընդ որում, նես չէ, որ Թուրքիան աղքատ պետություն է։ Օրինակ այս տարի ակնկալվող հնայով Թուրքիան մոլորակում 17-րդ տեղում է։ Ընդ որում, լիքը հենց եվրոպական երկրներ իրանցից ավելի ցածր տեղերում են։ Դարակազմի կփսրել են, կփսրել։ Իրանցից ավելի աղքատները իրանց օգնում էին, որ այս կայս ինչ են օգնում։ Zahl von deutschen Staatsbürgern, die in der Türkei finanziellen օգնություն է ստանում Եվրամիությունից անդամակցության համար բարեփոխումներ անելու նպատակով, սակայն բուն բանակցությունները դադարեցվել են։ Գիտեք, մեկ էլ ինչն է դադարել։ Բուն բարեփոխումները, որ Թուրքիան պետք է իրականացներ։ Դե դրա համար էլ փողից զրկում են։ Հա, հա, 10 տարի էլ չանցավ ու նկատեցին։ Դե բամի բան պետք է անել։ Օրինակ ասեք ձերոնց, որ Անտալիաներում չհանգստանան։ Թուրքիան ոչ միայն կամայական ձերբակալությունները սկսել, այլև չի պահպանում հիպատոցության նվազագույն չափանիշները, թույլ չտալով մեզ այցելել ճաղերի ետևում հայտնված մեր քաղաքացուն, հայտարարել է ֆինանսների նախարար Վոլֆգանգ Շոյբլեն հավելելով. «Եթե Անկարան չդադարեցնի այս վտանգավոր խաղերը, մենք ստիպված կլինենք ասել մարդկանց. Եթե գնաք Թուրքիա, մենք ձեր անվտանգությունը չենք կարող երաշխավորել»։ Երկրի արտգործնախարար Զիգմար Գաբրելը երեք ըստեյության այս մասին առաջին նախազգուշացումն արդեն արեց, հորդորելով գերմանացիներին խուսափել Թուրքիա այցելելուց։ Գերմանացիներ ջան, մի քիչ դաշնակ եղեք։ Թուրքիայի ու Գերմանիայի միջով ոչ թե սև կատու, այլ սև տիրանազավր անցավ։ Հա՞։ Տիրանազավր Ռեքս, էլի, Տիրեքս։ Տիրեքսը ասել հիշեցի։ Գերմանիայի բջային օպերատորներն էլ էին սկսել նեղել Թուրքերին։ Գերմանական T-Mobile բջային օպերատորը Դյուսելդորֆի օթանավակայանում հակաթուրքական գովազներ է տեղադրել։ Ընկերության գովազներում մասնավորապես ասվում է. «Դուք դեռ ցանկանում եք հանգստանալ Թուրքիայում»։ T-Mobile-ի 100,000-ից ավել օկտատերերը չեն ուզում։ Գերմանական ընկերության այս գովազդը բուրն արձագանք է գտել թուրքական մամուլում։ Այսինքն ուղղակի զգում եմ, ոնց է Գերմանիայի ողջ հայությունը մանրից դառնում T-Mobile-ի բաժանորդ։ Նայեք, մենք իհարկե բան չենք ակնարկում, բայց եթե 4.5 միլիարդ եվրոյա մնացել Եվրոպա ջան, ապա եթե դուք չեք սիրում Թուրքիան, կա մի երկիր, որը դուք հաստատ կսիրեք։ Թուրքիայի ճիշտ հակառակն է, ավելի Կիպլիկ սիրուն, Անժելա Մերկելին էլ հորքուրի պես սիրում ենք։ Անգելա Մերկել։ Իրանում։ Քանի որ Արմ Կոմեդին մեկնում է արցակուրթի, ժամանակն է ամփոփել ձեր վիդեոմունատները։ Նախ չգիտեմ ինչ հրաշքով նախորդ թողարկմանը միանգամից երկու տարբեր սխալ են կարել նույն տեղը։ Հա, բայց ես քո տեղը տենց դուխով դա չի ասի։ Ինչի՞։ Որտե՞վ դու ես արը։ Բարև ձեզ Արմ Կոմեդի։ Ուրեմն դուք ձեր 637-րդ թողարկման մեջ բերի պատի կարել, հիմա ես քիչ կտանձես։ Դուք անդրադարձել եք գրել եք էսկորեյով։ Պաշտոնի մեջ օգնել։ Ինչից հետո մեր լավագույն մասնագետը ուղղել է դա ու դարձրել է սենց բան։ Ես ամեն ինչ կարող եմ բացատրել։ Լսում եմ։ Նույնականում չեմ կարող բացատրել, հասկանում եք։ Բրկում եմ միայն այն փաստը, որ սա բովանդակային սխալ չի, իսկ բաժակները տալիս են միայն բովանդակային սխալների համար։ Հիշեք, էլի դա հիշեք արդեն։ Օրինակ, սենց բաների համար ենք տալիս։ Հարգելի Արմ Կոմեդի, ես Վիտալիկն եմ, Ջաջուրից։ Ես ունեմ փոքրիկ վիդեո մնաց, նարեկը հաղորդում ես մեկում, ասեց, որ քննադատում էր Լոքյանին աղբոտելու դեմ դուգանքներ կիրառելու համար։ Ինչ է սխալ է։ Սկ հիմարությունն է դա քննադատել, ստանա մեգաբաժակ։ Տենց բան է սարել։ Դե կարևորը դա չի, կարևորը նենա, որ փոքրիկ Վիտալիկ իրականում գոյություն չունի, ունի իմ դվայորդնի քերինա։ Հա,
հարգելի քերի Վիտալի, խնդրում եմ ավելի բովանդակային բան գտեք, հա, հաջորդը։ Հաջորդը։ Բարև ձեզ, Արմ Կոմեդի, ես Անահիտն եմ, 7 երեխաների մայր, ստանամ մեգաբաժակ։ Իստումա բավական բովանդակային է, շատ բան չի ասել։ Դե կասի էսա։ Ձեր հաղորդումներից մեկում, հենց այս մեկում Սերգեյը նստած է առանց ներքնազգեստի, ուղակի շորտիկով։ Ճիշտ է ասում։ Եթե պարզի, որ այո, ստանում է բաժակը մորքուրը։ Շորտիկ ես ուղակի հագել, եկել ես հաղորդում ես վարում։ Նրանք պլուս 40 աստիճանա դուրսը, շոկ հասկանում ես, համեցեք բաժակի հետ։ Ոչ մի բաժակ։ Այդ պետք չի, ոչ մի բան պետք չի։ Ինձ ինչ-որ բարի մարդ արդեն թողել է բաժակ մեր ԿՊՊ-ում, անանուն բարերար ջան, շնորհակալ եմ եւ խոստանում եմ, եթե ի հայտ գաք, ձեզ պինդ կգրկեմ, կհամփուրեմ ձեր ճակատը։ Ու վերջ, այդքանը։ Դիտենք մյուսը։ Չին Սերգեյ, ողջույն Նարեկ, Նարեկ Վալար Մարգուլիս, փոքրիկ կար։ Սերգեյ, ճիշտ ասած, ես էլ եմ շատ տխրել, որ քո բաժակը կոտրվել է, բայց քանի որ դու արդեն ունես բաժակ, ես քեզ կնվիրեմ մեգա դրոշ։ Ինչ ա նշանակում Սերգեյ, ես քեզ կնվիրեմ մեգա դրոշ։ Բա ես այդ մեգա բաժակ են ուղարկում Սերգեյին, հիմա էլ դրոշ։ Ինչա մարդ ապայման պետք է իր բաժակը ջարդի, որ մի բան նվիրեն։ Նարեկ, եթե դա պետք է տամ ջարդեմ ես բաժակը, ու սպասի, վայ։ Բայց որ անարդար չլինի Նարեկի նկատմամբ, ես Նարեկին էլ կնվիրեմ մեգա դրոշ։ Հա, այդ ուրիշ, ուղարկեք Միկոյան 907 հասցեով։ Կարող ասել արժի ճիշտ հասցե տալիս անգամ։ Սրտանց նվեր են այնպես բանա, որ ուղարկի ամեն դեպքում կհասնի։ Այսքաններ այսօրվա Arm Comedy-ին։ Վերջում դիտեք օրվա վիդեո բոցը։ Բավականին հաջողություն կունենա եւ հուսով եմ եւ անպայման ուզում եմ, որ հաջողության մատնվի այս պրոյեկտը։ Ուզում եմ։ Արևին երկո։ Դուրի ցերքո։ Անսամայքին քուսիրոքիրքը, իզբերում եք գիրքը։ Արևին երկո։ Դուրին ցերքո։ Անսամայքին քուսիրոքիրքը, իզբերում եք գիրքը։ Oh!